Այնուհետև ասվում է, եւ ինձ ամենից շատ դուր է գալիս այս թարգմանությունը, ես այդտեղից կմեջբերեմ։ Բոլոր տեղերը, որ կոխեն ձեր ոտքի թաթերը, արդեն ձեզ եմ տվել։ Գիտեք ինչ է դա նշանակում։ Նշանակում է, որ ինձնից առաջ Աստված արդեն ապահովել է հրաշալի կյանք ինձ համար։ Եվ քեզ համար նույնպես հրաշալի կյանք քեզ համար։ Եվ եթե նույնիսկ դուք ձախողեք ծրագիր A-ն, քանի որ Աստված Աստված է, նա կկազմի ծրագիր B-ն, որն ավելի լավն է։ Դուք ասում եք. «Օ, ես արդեն փչացրել եմ իմ կյանքը»։ Ոչ։ Աստված Աստված է, նա կարող է անել այն, ինչ ցանկանում է։ Նա ասում է. «Բոլոր տեղերը, որ կոխեն ձեր ոտքի թաթերը, արդեն ձեզ եմ տվել»։ Աստված արդեն տվել է, բայց մենք պետք է վերցնենք այն։ Դուք ինձ հե՞տ եք։ Աստված արդեն տվել է, բայց դուք պետք է վերցնեք այն։